որևէ տեղեկություններ կան, թե սա պարզապես ենթադրություն է։ Ինչ ընդհատակյա փաստ։ Ընդհատակյա որևէ փաստաթուղթ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Կարող է լինել, ընդդիմությունը պարբերաբար խոսել է, ուզում եմ հասկանալ, սա ենթադրություն է, թե ուղղակի կան տեղեկություններ, որ պետք է ճշգրտվեն։ Տեսեք, Շուշիի հռչակագրում նշված է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ 1. Թուրք-ադրբեջանական զույգը ասում է եւ փորձում է գործողություններով պարտադրել, որպեսզի լինի Զանգեզուրի միջանցք։ Երրորդը, հայոց ցեղասպանության հարցը իրենք փորձում են մերժել տարբեր հանդիպումների ժամանակ, նույնիսկ վերջին հանդիպման ժամանակ իրենք ասում են, որ դա պետք է քաղաքական մակարդակից իջեցվի պատմաբանների քննարկման դաշտ։ Եվ երրորդը, այնտեղ նշված է կոնկրետ իրենց ռազմավարական գործընկերության ամենակարևոր կետերից մեկը։ Ինչի մասին նաև Ալիևն է խոսում։ Իրենք բանակ չպետք է ունենան, ինչին է պետք իրենց բանակը։ Այդտեղ նշված է, որ եթե Հայաստանը փորձի այս, չգիտեմ, պարտված, ընկած վիճակից ոտքի կանգնել, իրենք որպես ռազմավարական գործընկերներ գործելու են Հայաստանի դեմ, Հայաստանի շահերի դեմ եւ փորձելու են ճնշում գործադրել։ Սա այն փաստաթղթի նախապայմաններն են, որ իրենք ասում են, որ որևիցե առանց նախապայմանի գնանք հայ-թուրքական հարաբերություններում։ Հիմա տեսեք, կան բանակցներ, որոնք որ ասենք բանակցությունների ընթացքում քննարկելու են հայ-թուրքական հարաբերությունները։ Մենք էլ ասում ենք այդ փաստաթղթին մենք գնահատական տանք, հայտարարենք, որ այդտեղ ունենք մենք կարմի գծեր, հա, դատապարտում ենք Շուշիի հռչակագիրը։ Պարզապես, եթե նախկինում գործադիրի ներկայացուցիչը արտգործ նախարարությունը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի հունիսին գնահատական տվել է, որ սա Հայաստանի շահերի դեմ է, դա եղել է նախորդ 7-րդ գումարման ազգային ժողովի կողմից ձևավորված կառավարության հայտարարությունը, այդ կառավարության արտգործ նախարարությանը բազմաթիվ անգամ նույն ինքը Նիկոլ Փաշինյանը քննադատել է։ Հիմա քանի որ իրենք բարձրացրել են մեկ աստիճան բարձր եւ նաեւ վավերացրել իրենց խորհրդարաններում, մեր այսօրվա խորհրդարանը պետք է դրա գնահատականը տա։ Այդ հայտարարությունը 100%-անոց ազգային էր եւ միայն ու միայն մեր պետական շահերն էր հետապնդում։ Ընդ որում նաև իրենց կողմից ոչ մի առաջարկություն չի եղել այս ժամանակահատվածում, որ ասենք բերեք, խմբագրենք, խմբավորենք, ասենք ինչ որ բարեր փոխենք։ Խորհրդարանի դեպքում արժե մնալ այս խորհրդարանում, թե պիտի պայքարը այդտեղ տեղա։ Մենք տեսնում ենք, որ դուք աշխատում եք, բայց խնդիրն այն է, եթե չկա արդյունք, չարժե խորհրդարանից դուրս արդեն պայքարը։ Այդ որոշումները կներեք, այդ հարցը դուք արդեն մի քանի անգամ եք տալիս, այդ որոշումները թույլ տվեք, որպեսզի մենք ընդունենք։ Պարոն Օհանյան, կներեք մեկ հարց, երեք նրացավ մարտի 1-ի օրինալի դատարանների 14-րդ տարելիցը, այս 14 տարիների ընթացքում նախկին իշխանությունը